բարդ արտակարգ կանսովոր իրավիճակներում հաջող մենք ունենում ենք անհանգստություններ, լարվածություններ, բացասական ինքնասկացողություն եւ այս ամենի դեմ պայքարելու համար մենք հաջող կարող ենք օգնել մի գաղափար, որը քոչվում է լինել այստեղ եւ հիմա։ Իսկ ինչ է նշանակում լինել այստեղ եւ հիմա։ Նախ եւ առաջ դա նշանակում է անցյալում թողնել այն բոլոր հիշողությունները, մտքերը, ապրումները, որոնք կապված են անցյալի հետ։ Դրանք արդեն տեղի են ունեցել, դրանք մենք որևէ ձևով փոխել չենք կարող, իսկտի կարևորը դրանք պարզապես թողնել անցյալում։ Մյուս կողմից մեր անհանգստությունները, լարվածությունները, մտահոգություններն ու տագնապները հաճախ կապված են ապագայի հետ։ Հետո դրանք տեղի կունենան թե տեղի չեն ունենա, այս բանին մենք չգիտենք։ Եթե դրանք տեղի կունենան, հենց այդ պահին, երբ դրանք լինեն, մենք ժամանակ էներգիա կկարողանանք դրամադրել դրանց արցականկելու համար։ Հետևաբար, այս պահին, այստեղ եւ ներկայում մտածելու էներգիա ժամանակ ծախսելու մի բանի համար, որը կարող է եւ տեղի ունենալ, այդքան էլ իմաստ չունի։ Հետևաբար, այն ինչ ապակայ հետ է կապված, թողնում ենք ապակայում հստի թողնելով անցյալի հետ կապված ամենը անցյալում ապագայի հետ կապված ապագայով մենք փորձում ենք կենտրոնանալ մեր ներկայի վրա տեսնել զգալ ընդունել վայելել կամ ապրել այն ամենը ինչ կապված է ներկայի հետ ինչ այստեղ է հիմա է այս պահին է արտակարգ իրավիճակը անխուսափելի օրեն ենթադրում են է անորոշության մեծ մապարտակ Կարևոր է այս իրավիճակներում ընդունել, որ ամեն ինչ չէ, որ մենք կարող ենք կառավարել եւ վերահսկել։ Կան գործոններ, որոնց վրա մենք ազդեցություն ունենալ չենք կարող։ Ստի կարևոր է, որ մենք հանդուրժող լինենք այս անորոշության հանդեպ։ Սա անելու համար մենզ օգնում է ազդեցության գոտիների մասին գաղափարը։ Եկեք պատկերացնենք, որ մեր բոլոր գործերը, մտահոգությունները, մտավախությունները մենք կարող ենք պայմանականորեն բաժանել երկու գոտիների։ Առաջին գոտու մեջ, կենտրոնական գոտու մեջ գտնվում են բոլոր այն գործոնները, որոնք ամիջականորեն մեր ազդեցության ներքո են գտնվում, դրանց վրա մենք կարող ենք ազդել, դրանք մենք կարող ենք փոխել։ Այս գոտին եկեք անվանենք ազդեցության գոտի։ Երկրորդ ավելի մեծ շրջանը ներառում է իր մեջ բոլոր այն գործոնները, որոնք որ մտահոգում են մեզ, բայց դրանց վրա մենք ազդել եւ դրանք փոխել մենք չենք կարող։ Օրինակ, կորոնավիրուսային իրավիճակի հետ կապված մեր աստծութեան գոտում կարող են գտնվել հակահամաճարակային ծուցումներին հետևելը, առողջ ապրելակերպ, վարելը մերսնենդին, մեր, մեր առողջությանը հետևելը եւ այլն։ Սակայն մեր մտահոգությունների գոտում կգտնվեն պատվաստանյութի ստացումը, սահմանափակումներ մցնելու եւ փոխելու ռեժիմը եւ այլն։ Շատ կարևոր է, որ բարդ իրավիճակներում մենք կարողանանք այս երկու գործոններն առանձնացնել եւ մեր ողջ ուշադրությունը, էներգիան, ժամանակը կենտրոնացնենք միայն ազդեցության գոտում գտնվող գործոնների վրա։ Մնացածի վրա կենտրոնացումը մեզ որևէ ձևով չի օգնում, այնparzapas մեզանից էներգիա եւ ժամանակ է խլում։ Եկեք կենտրոնանանք նրա վրա, ինչի վրա մենք կարող ենք ազդել եւ ինչը կարող ենք փոխել։ Դնային առաջատրանք։ Գտեք դες համար նման գոտիներ։ Նշեք բոլոր այն գործոնները, որոնք գտնվում են աճեցության գոտում եւ որոնք գտնվում են մտահոգությունների գոտում։ Այնուհետեւ պլանավորեք աճեցության գոտում գտնվող անելիքները, իսկ մտահոգությունների գտ, գոտում գտնվող գործոնների վրա ծախսվող ժամանակն ու էներգիան հաշցրեք նվազագույնի։